հիշատակում, ովքեր ստորագրել էին Քոչարյանին կալանքից ազատելու երաշխավորության տակ, ինչը որոշեցիք նման քայլի գնալ և ինչպես եք մեկնաբանում Քոչարյանի քաղաքականություն վերադարձին։ Դա մի քիչ սկզբունքային հարց է ստորագրելը։ Եթե ուշադրություն դարձնեք դրանից առաջ, ես Էդուարդի համար էի ստորագրել, Ծառուկյանի թիկնազորի պետի, ես չեմ դատողը։ Եթե խնդիր կա, թող դատարանը դատի։ Ստորագրությունը վերաբերվում էր միայն խափանման միջոցի փոփոխմանը։ Ինչը որ ես բարոյական եմ համարում, համարել և այդպես եմ վարվել։ Ժամանակին, երբ միտինգների ժամանակ խնդիր եղավ, որ ձերբակալեցին Փաշինյանին և այլ պատգամավորների, որ խնդիր եղավ պետք է գան ազգային ժողով մեր ստորագրությունը պահանջային, որպեսզի կարողանային նրանց կալանքի ընդերքին, առաջիններից, եթե չասեմ միակներից մեկը այդ թիմում այն ժամանակ որտեղ գտնում է, ես եմ եղել, որ ասել եմ բացառվում է իմ ստորագրությամբ մարդ կալանավորեն։ Դատարանը որոշեց, ազատեց։ Եվ դուք ինչպես տեսեք, պատգամավորների ստորագրությունները օգուտ չտվեցին, այլ գնաց դատարանը վճիռ կայացրեց։ Բայց դա ընդամենը խափանման միջոցի փոփոխման մասին է խոսքը։